Բարև ձեզ, եթերում Կիրակնորիա հերթապահմասն է, այսօր մեր ծրագրում։ Ըստ դատա բժշկական փորձակնության, մահը պայմանավորված էր գանգուղեղի կենսական կարևոր ֆունկցիաների սուր խանգարումով, սուր ներվորովայնային արյունահոսությամբ։ Պարզվեց, որ գողություններից ստացված գումարը նրանց պետք էր թմրամիջոց պատրաստելու համար։ Կեղծ $100 մանրերուց հետո պայմանավորվել էին մնացորդը կիսվել։ Հարազատների ուշադրությունից դուրս մնացած անչափահասը որպես կանոն հայտնվում է ռիսկի գոտում, որտեղից մինչև հանցագործություն 1 քայլ է։ Նման սայթաքումը կանխելու գործում չափազանց մեծ է ընտանիքի դերը։ Հունիսի 22-ի գիշերը հնչել է Վիվասել ընկերության Ավանի գրասենյակի տագնապի ազդանշանը։ Անմիջապես դեպքի վայր մեկնած ոստիկանության Ավանի բաժանմունքի օպերատիվ խումբը հայտնաբերել է, որ գրասենյակի պատուհանի ապակին կոտրված է, իսկ ցուցափեղկից գողացել են 800 000 դրամ ընդհանուր արժողությամբ 4 հեռախոս։ Ձեռնարկված միջոցառումների շնորհիվ գողությունը բացահայտվեց նույն օրը։ Բերման ենթարկվեց 15-ամյա այս պատանին, ով խոստովանեց, որ գողությունն արել է ինքը։ Գիշերը տենց 3:40-ին գնացի Վիվասել ընտեսի մոտ, քարով ջարդեցի պատուհանը, ինձ մտա, սկզբից ուզում էի նոթբուքը տանեի, չկարողացա, հետո մտա ներս, 4 հատ հեռախոս վերցրեցի եւ դուրս եկա։ Գողացած հեռախոսներից 2-ը պատանին տվել է ընկերներին, յուրաքանչյուրի դիմաց հետագայում 20 000 դրամ ստանալու պայմանով, 2-ը թաքցրել իրենց տանը։ Ի դեպ, գողության օրը նա գիշերել է ոչ թե իրենց, այլ տատիկի տանը, հանգամանք, որի վրա կուզենային ուշադրություն հրավիրել։ Ոստիկանության բաժանմունքում նա հայտնեց, որ գողությունն արել է առաջին ու վերջին անգամ։ Մենք հավատում ենք նրան, ուստի դեմքը ցույց չենք տալիս եւ չենք հրապարակում անձնական տվյալները։ Հուսով ենք, որ նա դաս կառնի իր սխալից, իսկ ծնողները կանեն համապատասխան հետեւություն։ Գողացված հեռախոսները հայտնաբերվել են եւ արգրավվել։ Հարուցվել է քրեական գործ, կատարվում է քննություն։ Հնարավոր է, որ անազատությունը կենսակերպ դառնա մարդու համար, այնքան որ կալանավայրից վերադառնալուց ընդամենը մի քանի օր անց կրկին հանցարարքով իր համար ճանապարհ է բացում դեպի անազատություն։ Մայիսի 31-ին Գեղարքունիքի մարզի Դպրաբակ գյուղի բնակիչ Գագիկ Ղուկասյանը ձերբակալվեց ոստիկանության Իջևանի բաժնի աշխատակիցների կողմից, իսկ հաջորդ օրը նրա նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվեց կալանավորումը։ Առաջին հայացքից կարծես թե գողության փորձը այնքան էլ խիստ խափանման միջոցի առիթ չէր, բայց կարմի հանգամանք, որն անտեսվել չէր կարող։ Գագիկ Ղուկասյանը մայիսի 27-ին էր ազատվել կալանավայրից, իսկ մայիսի 30-ին հայտնվելով Իջևանում մուտք էր գործել մի բնակարան։ Կուխնիայից դուրս եկա, այստեղ էս միջանցքում կանգնեցի, նա տեսա, որտեղ այդ տղեն կանգնած է։ Տենց հետո այսովա ինք առաջ եկա, վասի առաջ չգաս ու փախավ գնաց։ Ոստիկանության Իջևանի բաժնի աշխատակիցներ նարա գործագանկելով ահազանգին Իջևանից դուրս գալիս բռնեցին Գագիկ Ղուկասյանին ու բերման ենթարկեցին։ Չգնահատված ազատությունը տևեց ընդամենը 3 օր։ Հանցագործության բացահայտման աշխատանքները երբեմն կարող են տարիներ տևել, բայց կա մի անառարկելի ճշմարտություն. հանցավորի համար անխուսափելի է հատուցման ժամը։ Այս սրճարանը վաղուց արդեն չի գործում, իսկ ժամանակին Իջևանի բնակիչների ու հյուրերի ժամացի սիրած վայրն էր եղել։ 2002 թվականի հունվարի 19-ի լույս 20-ի այցը, սակայն միանգամայն այլ նպատակ էր հետապնդում։ Այսպես կոչված հաճախորդը մի քանի ժամում սրճարանից շուրջ 252 000 դրամի տարատեսակ ապրանքներ էր գողացել։ Հաջորդ օրը գողության փաստով հարուցվեց քրեական գործ, սակայն կատարող անձին չպարզելու պատճառով մարտի 20-ին քրեական գործի նախաքննությունը կասեցվել էր։ Դեպքից 9 տարի անց ոստիկանության Իջևանի բաժնի աշխատակիցները, համադրելով նախկին ու նոր փաստերը եւ ստուգելով վերջին օրերի օպերատիվ տվյալները, 2002 թվականի հունվարի 19-ին սրճարանից գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկեցին Իջևանի բնակիչ Սանդրո Մարկարյանին։ Հայտնաբերվեց նաեւ իրեղեն ապացույցներից մեկը՝ սրճարանի հեռուստացույցը։ Ոստիկանության Տավուշի մարզի քնչական բաժնում կասեցված քրեական գործի վարույթը վերսկսվել է։ Թմրամոլությունը ոչ միայն սոցիալական ծանր հիվանդություն է, այլև հանցագործության պատճառ։ Երանելի թույնը ձեռք բերելու համար թմրամոլը կարող է դիմել ցանկացած քայլի։ Հունիսի 21-ին և 23-ին ոստիկանության կենտրոնականի բաժնի Մարաշի բաժանմունք դիմաց քաղաքացիները գողությունների մասին հայտարարություններ էին տվել։ Հատկանշական էր, որ երկու դեպքում էլ ձեռագիրը նույնն էր։ Անհայտ անձինք, շեղելով մատակարարների ուշադրությունը, խանութների մոտ կայանված սննդամթերք տեղափոխող բեռնատար ավտոմեքենաներից տարբեր տեսակի մթերք էին գողացել։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության, կենտրոնականի բաժնի և Մարաշի բաժանմունքի ծառայողներից կազմվեց օպերատիվ քնչական խումբ։ Գողությունները կարող էին կրկնվել, պետք էր արագ գործել։
Ձեռնարկված միջոցառումները ցանկալի արդյունք տվեցին և հունիսի 27-ին կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկվեցին մայրաքաղաքի բնակիչներ Արաք Արապետյանը, Արթուր Հուսիկյանը, Էդիկ Գրիգորյանը և Ավետիք Սարգսյանը։ Նրանք խոստովանեցին, որ գողություններն իրենք են կատարել, իսկ գողոնն իրացրել են խանութներից մեկում։ Գողոնն ամբողջությամբ հայտնաբերվել և արգրավվել է։ Պարզվեց, որ գողություններից ստացված գումարը նրանց պետք էր թմրամիջոց պատրաստելու համար։ Քարյակը դասվում է այսպես կոչված բենզինիստների շարքին։ Նկարահանման պահին նրանցից մեկն այնքան էր թմրանյութի կարիք զգում, որ անգամ ոտքի կանգնել չկարողացավ։ Փաստի արդի վարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների անփոփագրերի, հունիսի 25-ից հուլիսի 2-ը Հանրապետությունում արձանագրված գողության 66 դեպքից բացահայտվել է 43-ը, բացահայտվել է նաև նախկինում կատարված 7 դեպք։ Օրը նոր էր բացվել, երբ պայթյունը ցնցեց Սիսիանի բակերից մեկը։ Մեքենան պայթեցնելու պատճառը կպարզվի նախաքննությամբ, իսկ կատարվածը մեր տեսանյութում։ Հունիսի 26-ի վաղ առավոտյան ժամը 5-ի սահմաններում պայթյուն է որոտացել Սիսիան քաղաքի Զորավար Անդրանիկի փողոցի բակերից մեկում։ Դեպքի վայրը մեկնած ոստիկանության օպերատիվ քննչական խումբը հայտնաբերել է, որ անհայտ անձը, օգտագործելով մոտ 200 գրամ տրոտիլ, պայթեցրել է բնակիչներից մեկի ՎԱԶ 2121 մագնիսի ավտոմեքենան։ Հարուցվել է քրեական գործ։ Հանցագործությունը բացահայտելու նպատակով ձեռնարկված միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ պայթյունը իրականացրել է Սիսիան քաղաքի բնակիչ Վարդան Ղալումյանը։ Քրեական գործի շրջանակներում խուզարկություն է կատարվել նրա բնակարանում, հայտնաբերվել և արգրավվել է զենք և զինամթերք, գործարանային համարով հրթիռ, փամփուշտներ, բիգֆորդյան քուղ, պայթուցիչներ։ Կատարվում է քննություն, հանցագործության հանգամանքները պարզվում են։ Ոստիկանները ժամանակին նկատեցին փողոցում սկսված վեճը, որը շարունակվելու դեպքում կարող էր աղետալի վախճան ունենալ։ Հունիսի 25-ին ոստիկանության Իջևանի բաժին հաղորդում էր ստացվել, որ նախորդ օրը կեսգիշերին մոտ մի տղամարդ կոպտորեն խախտել է հասարակական կարգն ու անհիմն վիճաբանել այլ քաղաքացու հետ։ Տուժողի ընկերը, ով այդ պահին դեպքի վայրում է եղել, մանամասնեց։ Ինգերը չսետ կանգնած էի, մեկ էլ դա մոտիկացավ, բա ինչ ես ուզում դես տղայից բան, ասեց ոչ մի բան էլ չեմ ուզում, ասեց, այնա բադան եկեք մի քիչ իջնենք իջանք, բադան ակհանեց, բա կոխեմ ինձ մելիցա բանի շետաքրքում։ Պարզվեց, որ Իջևանի բնակիչ 1960 թվականին ծնված Եգոր Աբազյանը միտումնավոր առանձնացել է դուժողի հետ և 4 րոպե շարունակ հայհոյել ու սպառնացել գրպանի ծալովի դանակով։ Բարեբախտաբար, տարածքում հերթապահող պարեկապահակետային ծառայության վերակարգը նկատել է Իջևանի Երևանյան փողոցում ցակած վեճն ու շտապել նրանց ուղությամբ։ Լսելով բարձր գորգորանքներ, հայհանքներ, մտեցանք մարդկանց հավաքված, մի խումբ մարդկանց, և տեսանք, որ դանակով սպառնում էր մեկը մյուսին։ Տուժողին դանակով սպառնալու և անհիմն վեճի մեջ ներքաշելու համար ոստիկանները Եգոր Աբազյանին բերման են ենթարկել ոստիկանության Իջևանի բաժին։ Կատարվում է հետաքննություն։ Անցած շաբաթվա ընթացքում արձանագրված խուլիգանության 18 դեպքերն էլ բացահայտվել են։ Կան հանցագործություններ, որոնց պատճառը պետք է փնտրել հանցավորի հոգեբանության մեջ։ Կան մարդիկ, որոնց հանցարարքի կարող է մղել անգամ ամենաչնչին ու անդրամաբանական առիթը։ Հունիսի 26-ի կեսգիշերին Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել ոստիկանության նոր Նորքի բաժին, որ ձախ կրծքավանդակի ծակած կտրած վերքով հիվանդանոց է տեղափոխվել Երևանի բնակիչ Նորա Իրղալեչյանը։ Ձեռնարկված միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ Ղալեչյանին դանակահարել է Ավանթաղամասի բնակիչ, Խարդախության համար նախկինում դատապարտված Բորիս Ասատրյանը։ Պարզվել է նաև դանակահարության պատճառը։ Հունիսի 25-ին ժամը 23-ի սահմաններում Ավանի խորտկարաններից մեկի մոտ Ասատրյանը վիճաբանել է Ղալեչյանի հետ։ Վիճաբանությանը հաջորդել է դանակահարությունը, այնուհետև Ասատրյանը փորձել է փախչել Հայաստանից։ Սակայն ոստիկանության աշխատակիցները Զվարթնոց օդանավակայանում հայտնաբերել են նրան և բերման ենթարկել։ Ըստ Ասատրյանի, վիճաբանության, ապա և դանակահարության առիթ է հանդիսացել այն, որ Ղալեչյանը լավ չի բարևել իրեն։ Բորիս Ասատրյանը ձերբակալված է, հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112 հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Կատարվում է նախաքննություն։ Անցած 7 օրում արձանագրվել է մարմնական վնասվածք հասցնելու 100 դեպք, բացահայտվել է 82-ը, բացահայտվել է նաև նախկինում կատարված 9 դեպք։ Նախտանտերերի հյուրընկալություններ վայելել, ապա ոտնահարելով բարոյականության կանոնները վերադարձել էր։
Հունիսի 9-ին ոստիկանության Գյումրիի բաժին դիմաց քաղաքացին հայտնում էր, որ գիշերը ժամը 23-ին իր բնակարան են ներխուժել երկու դիմակավորված անձին, կսպառնացել դանակով, պարանոցից պոկել ոսկյա վզնոցը, հանել մատանին, ականջողերը ու փախել։ Դուժողը ճանաչել էր ավազակներից մեկին, Քոթ Մականվամբ Ոմը Սամվելի, ով դեպքից ընդամենը 1 ժամ առաջ ընտրել էր իրենց տանը, աղոացեր կիսել իր հետ։ Դեպքից 1 օր անց ավազակային հարցակում կատարելու կասկածանքով նախկինում ավազակային հարցակում կատարելու համար դատապարտված Սամվել Խաչատրյանը բերման ենթարկվեց բաժին։ Չնայած ճղտում էր իր մասնակցությունը ավազակային հարցակմանը, բայց ճանաչման եւ առերեսման ժամանակ դժողը կրկին պնդեց նախկին ցուցմունքը։ Սամվել Խաչատրյանը կալանավորված է։ Ձեռնարկում են միջոցառումներ նրա անցակցին հայտնաբերելու ուղղությամբ։ Նշված ժամանակահատվածում արձանագրված ավազակային հարձակման 3 դեպքից բացահայտվել է 2-ը, բացահայտվել է նաև նախկինում կատարված 1 դեպք։ Բժիշկը փրկեց հիվանդին, սակայն բժշկի կյանքը փրկել չհաջողվեց։ Մահացու վնասվածքներ հասցնողը փրկվածի որդին էր։ Հունիսի 26-ին Գյումրիի շտապօգնության կայանից ոստիկանության բաժի նահազանգ ստացվեց։ Հայտնում էին, որ տանտերերը վիճաբանում են կանչով Կոմինտերնի 13+ մեկնած շտապօգնության աշխատակիցների հետ։ Դեպքի վայր մեկնած ոստիկանները նշված հասցեում հայտնաբերեցին շտապօգնության բժիշկ Աշոտ Գրիգորյանի դիակը, որի վրա առկա վնասվածքները հուշում էին, որ այդ տանը ոչ միայն վիճաբանություն էր եղել, այլև ծեծ կրտուկ։ Ոստիկանության Գյումրիի բաժին հրավիրվեցին շտապօգնության բրիգադի վարորդը եւ բուժքույրը։ Կանչեր գրանցվել։ Շտապօգնության բրիգադին Կոմինտերնի 13+ մոտ 200 մետր հեռու, այսպես ասած, դիմավորեցին։ Մի հատ տղա եկավ, մեզ մեքենա կանգնեցրեց, դիմավորողներ իհարկե, նստեց մեքենան հայհոյանքով, անկարգ խոսքերով, հետո ընթացքի ժամանակ մեքենայի միջից դուրս թռավ, ու դուրը հենց ինքը իջավ ու մեքենայի դուրը բացեց բժշկի կողմից։ Այդ ժամանակ վարորդը կանգնեցրեց մեքենան, իջավ, ու բժշկին իջեցրեց ներքև ու խփեց ձերքով, ոտքով, ինչ մի քանի անգամ։ Հետո վարորդը բաժանեց, նորից նստեց ինքը մեքենա, մի քանի մետր գնալուց հետո էլի սկսեց նույն ձևով, էլի ընթացքի ժամանակ, մինչև տուն հասնելը մի 3 անգամ այդ բոլորը կրկնվեց։ Հետո հասանք աշճանների մոտ իրենց տան բնակարանի, աշճանների մոտ էլի խփեց իրեն։ Բժիշկն է բարձրացանք բժիշկի հետ հիվանդի մոտ, մոտեցանք հիվանդին, առաջի բուժօգնությունը կազմակերպեցինք, ասեցինք, որ արդեն լավ է, ինչ որ կազմակերպել ենք ինքը, դե չէ, մինչև հերս լարի լավ չնի, դուք տանից դուրս չեք գա, անպայման մնաք դիստեղ։ Բժիշկն ստեց բազմոցին, հենց այդտեղ ասեցի, ես շատ վատ եմ զգում։ Հիմա արդեն բուժքույրը փորձում էր բուժօգնություն ցույց տալ բժշկին, բայց արդեն ուշ էր։ Ոստիկանության բաժին բերման ենթարկվեց կասկածյալը, նույն տան բնակիչ 1983 թվականին ծնված Արտակ Կարապետյանը։ Նրա ագրեսիվ պահվածքը չափից շատ ալկոհոլային խմիչք օգտագործելու հետևանք էր, եւ նա, եւ հայրը, ում համար էին կանչել շտապօգնությունը, պնդում էին, որ միայն քաշքշուկ է եղել, բայց բուժքրոջ պատմածների հավաստիությունն էին վկայում եւ վարորդը, եւ ականատես հարևանները։ Հարցականների վերջնական պատասխանը տվեց դատաբժշկական փորձակնությունը։ Ըստ Շիրակի մարզի դատաբժշկական փորձակնության բաժնի պետի Գրիգորյանի մահը պայմանավորված էր գանգուղեղի կենսական կարևոր ֆունկցիաների սուր խանգարումով, սուր ներորովայնային արյունահոսությամբ, որը հետևանք էր գանգի եւ որովայնի բութ փակ վնասվածքների։ Սպանություն կատարելու հատկանիշներով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Անցած շաբաթվա ընթացքում արձանագրվել է սպանության 1 դեպք, որը բացահայտվել է։ Մրգավաճառը բարեբախտաբար անմիջապես ահազանգել էր ոստիկանություն, եւ կեղծ 100 դոլարանոցի ոդիսականը 2 օր անց բացահայտված էր։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի աշխատակիցները հունիսի 21-ին բերման ենթարկեցին Արթուր Սաֆարյանին, ով տաքսիով փորձում էր հեռանալ Մուսալեր գյուղից։ Նրան բերման ենթարկելու պատճառը կեղծ 100 դոլարանոցով առևտուր անելն էր։ Երևանի Նոր Մարաշ թաղամասի բնակիչ Սաֆարյանը 3 կիլոգրամ կերաս գնելու համար հասել էր Մուսալեր, ապա վճարելով 100 դոլար հեռացել էր։ Մուսալերցի կերաս վաճառողը, կասկածելով, որ թղթադրամը կեղծ է, ահազանգել էր ոստիկանություն։ 2 օր անց բերման ենթարկվեց նաև Սաֆարյանի հարևանը, Սիմոն Սիմոնյանը։ Սիմոնը, ով թաղամասում հայտնի է նորի կանոնով, խոստովանեց, որ ինքն էր Սաֆարյանին տվել կեղծ 100 դոլարը, պայմանավորվել էին ինչ որ կերպ այն մանրելուց հետո մնացորդը կիսվել։ Բաստի արդի վաղարշապատի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Խարդախության թիրախ է դառնում նաև արտագնա աշխատանքի կազմակերպման ոլորտը։ Արտերկրում աշխատանք որոնողների թիվը փոքր չէ, և խարդախներն անվրեպ օգտագործում են հայրենակիցների դյուրահավատությունը։
Հունիսի 24-ին ոստիկանության Արաբկիրի բաժնի աշխատակիցները խարդախության համար ձերբակալել են Արմեն Ճաղարյանին։ Արմեն Ճաղարյանը գրանցված է Ռուսաստանի Դաշնության Ստավրոպոլ քաղաքում։ Փաստացի բնակվում է Երևան քաղաքի Բաղրամյան փողոցի թիվ 57 տանը։ Հանդես գալով Արարատ Հակոբյան Շինծու անվամբ, Արմեն Ճաղարյանը նշված հասցեում հիմնել է չգրանցված կազմակերպություն։ Ռուսաստան տեղափոխելու և տարբեր աշխատանքներով ապահովելու պատրվակով հունիսի 15-ից կեղծ պայմանագրեր է կնքել ավելի քան 200 քաղաքացիների հետ և գումարներ շորթել նրանցից։ Արմեն Ճաղարյանի, նույն ինքը Արարատ Հակոբյանի գործողությունների ստուժած քաղաքացիներին խնդրում ենք դիմել ոստիկանության Արաբկիրի բաժին կամ զանգահարել 27-0202 հեռախոսահամարով։ Անցած շաբաթվա ընթացքում արձանագրված խարդախության 26 դեպքերն էլ բացահայտվել են։ Բացահայտվել է նաև նախկինում կատարված 2 դեպք։ Թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարն անարդյունավետ կլինի առանց համապատասխան գերատեսչությունների, հասարակական կառույցների, երիտասարդական կազմակերպությունների և ոստիկանության համագործակցության։ Հասարակությունը պետք է ասի իր վճռական խոսքը։ Հունիսի 26-ը թմրամիջոցների դեմ պայքարի միջազգային օրն է և Հայաստանի երիտասարդական հիմնադրամի նախաձեռնությամբ Շառլ Ազնավուրի անվան հրապարակում կազմակերպված միջոցառումը նվիրված էր թմրամոլության դեմ համատեղ պայքարին։ Թմրամիջոցների տարածման վտանգն իսկապես մեծ է, ուստի պետք է զգոն լինենք, հասկանանք նաև, որ միայն ոստիկանության ջանքերը բավարար չեն և միասնական հետևողականությամբ պիտի կասեցնենք ապօրինի թմրաշրջանառությունը։ Այս գաղափարն էր Ազնավուրի հրապարակում հավաքվածներին միավորողը։ Հրապարակում հավաքված երիտասարդները համակարծիք էին, որ իրական հաճույքներն իրական կյանքում են, ոչ թե մահացու թմբիրի աշխարում, և ամեն ոք պետք է իր մեջ ուժ գտնի հրաժարվելու թմրամիջոցի գայթակղությունից։ Թմրամոլության դեմ պայքարի իրենց բանաձևն ունեին երիտասարդ նկարիչները, որոնք հենց տեղում փորձում էին կտավին հանձնել իրենց վերաբերմունքը։ Սև գույնը հակադրելով սպիտակին ու դեղինին, փորձում եմ արտահայտել իմ մտահոգությունը։ Թմրամիջոցը մահ է, հոգու հիվանդություն, անդունդ։ Պետք է ոչ ասել թմրամոլությանը։ Վրձնահարվածները բողոք դարձնող նկարչուհին նաև վստահ էր, կամք ունեցող մարդը կարող է հաղթահարել ցանկացած գայթակղություն։ Մեր պայքարն ու այսպիսի միջոցառումներն ինքնանպատակ չեն, համոզված եմ, որ համատեղ ուժերով թույլ չենք տա, որ մեր երիտասարդությունը հոգեպես խեղվի, որ մեր երկիրը դառնա թմրամիջոցների ապօրինի շրջանառության տարանցիկ ճանապարհ։ Հավաստեց միջոցառման կազմակերպիչ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի տնօրեն Ալեքսանդր Տեր Հովակիմյանը։ Ոստիկանության կազմակերպած հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության աշխատակիցները զրուցեցին երիտասարդների հետ, լսեցին նրանց կարծիքներն ու առաջարկությունները։ Ուրախալի է, որ ունենք առողջ դատող այսպիսի երիտասարդներ, նրանք գիտակցում են թմրամիջոցի կործանարար լինելն ու պատրաստվում են աջակցել այդ չարիքի դեմ պայքարողներին, ասաց ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Նազարեթ Մնացականյանը։ Թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ համատեղ պայքարի նշանաբանով այս հավաքը առաջինն է նման միջոցառումների շարքում, և երիտասարդների անկեղծ պատրաստակամությունը հիմք է տալիս ասելու, որ համագործակցությունն այս ուղղությամբ շարունակական կլինի։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։